Պետություններ, կառավարման ձևեր, քաղաքական դեմքեր, հատուկ ծառայություններ, գաղտնի գործակալներ, գաղտնալսումներ. Բյուջետային ծախսված միլիարդներ, օր-օրի ավելի թանկ պրոյեկտներ, մի քանի օկու ամբիցիաներ, մի քանի օկու մանիպուլյացիաներ, արհեստական ստեղծված տարածաշրջանային կոնֆլիկտներ, կոնֆլիկտների վրա հարստացողներ, լուրջ գործով զբաղվող ձևացողներ, իրենց ամեն ինչից վեր են համարում, մարդկային տեսակից իրենց վեր են դասում, բայց միևնույն է, բոլորն են շահ են հետապնդում, ռադիոակտիվ թափորներ են ծովերը լցնում, արգրաված թեմրադեղերով բյուջետային ճեղքեր են լցվում, ամեն մեկն ունի իր բանակը, պիտբուլները, տորպեդոները, պա որ գալիս է, դեռ չի խաղում քանակը, անմեղ զովված 18 տարեկաններ, առանց ընկեր, առանց որդի, առանց եղբայր մնացած ընտանիքներ, ու նորից համալրվում ավանակը, հավաքում համազգի ես թաքցնում, ու նորից ցինիկ ժպիտով դեպի մայն ուղարկում. Զգուշ, խաբես, իր մերձավորի, դրանից լավ գաղափարախոսություն, հիմարներ, բոլորիդ հատ-հատ կկարդամ ես դասախոսություն. Ձևավորված թշնամու տարատեսակ մոդելներ, ու այդ մոդելները ոչնչացնելու վրա ծախսած հարկատուների մեծ փողեր, ու ամեն մեկն ունի իր բաժնե մասը, բոլորը լավ սովորել են իրենց դասը, պետական մեջ շահեր, բնագավառների զավթում, ազդեցության տարածում, մարդված խելացի կատարողներ, կաբինետներում նստած հրաման տվողներ, նեղփող կապներով խղճուկ մարդուկներ, այս այն կողմ վազվզում, միմյանց սպանում ու իրենց պարտքը կատարած են համարում, բանկային արդյունաբերություն, միակ նպատակ առաջացնել կախվածություն, կա կախվածություն, հեշտ է մանիպուլյացիան, սրտի կարդիոգրամայի պես թրվռում է ինֆլյացիան. Միջուկային ծրագրեր, միջազգային կառույցների կողմից սանկցիաներ, ձեռք չտրված ռեսուրսների համար արյունանի պատերազմներ, ազգային կրոնական պատկանելության հողի վրա ձևավորված մսաղացներ, ու ներքին զգացմունքը տասում է, որ սա ինչ-որ մեկին ձեռք է տալիս, այս ամենի շվեցարական բանկերում նրան ութանիշ թվեր է գալիս, փորձի հակառակ դու մի բան ասել, համակարգը թույլ չի տա, քեզ կսկսեն վտանգավորների շարքին դասել, հեռախոսային զրույցները, տեղափոխությունները, բանակային ընկերները, ծանոթները, կվերցվեն մշակման, քեզ կդիտեն որպես վտանգ պոտենցիալ, ազգային անվտանգության, կապրես քեզ համար ոչինչ չկաս կացելով, միստեր տասնյակ կադրեր կասնեն թոշակի, ենքան ժամանակ միջև քարտուղարը գործը կտակի, ուշ գաղտնի, ու այս ամեն ինչքան լուրջ է հնչում, երբեմն հոգի թավատալ ա դնչում.